Արման Աբովյան։ Հարգելի գործընկերներ, կոչ եմ անում ելույթները լսենք։ Պարոն փոխնախարար, ողջամտության և տրամաբանության, պարոն փոխնախարար։ Դալիճում լրություն, հարգելի գործընկերներ։ Պարոն փոխնախարար, խոսացիք ողջամտության տրամաբանության մասին։ Համոզված եմ, բոլորն էլ ստանում են նամակներ քաղաքացիներից և մի բար և խնդրում եմ կարձագանքեք, սա տրամաբանական է, թե ոչ։ Երբ որ միջև խստացումները հանել է, երբ որ նոր էր որոշումը ընդունվել, որ օրինակ մեքենայում երկու հոգու ցավել մարդ եթե լինի, ապա այդ մարդիկ տուգանվում են, և դա միջև թուլացումը և այդ ժամանակ հիվանդների քանակությունը Հայաստանում ցածր էր, օրական հիվանդությունները այդ ֆիքսվելը, կորոնավիրուսի դեպքերի ֆիքսելը։ Հիմա կորոնավիրուսի դեպքերը օրվա մեջ տատանվում է 200-ից 300 հոգի, բայց մարշրուտնիում անծանոթ մարդիկ 12 հոգի նստած կամ 10 հոգի նստած, իրանք չեն տուգանվում։ Հիմա որքան տրամաբանական որ այն ժամանակ տուգանվում էին 3 հոգի, ընդ որում 100,000 դրամով կամ 150 կամ 200, իսկ հիմա ոչ ոք չի տուգանվում։ Այդ հարցերը իրականում մենք ստացել ենք, այդ հարցերը տրամաբանական չեն և իրենք պարկում են անմիջապես այն տեսլականի մեջ, Տիկին Զորաբյանը ասաց, որ իրականում տրամաբանություն չկա այդ տուգանքները նշանակելու մեջ։ Դա մեկ, երկրորդ, ինչ վերաբերում է դիմակներին, իհարկե որպես տարբերակ մարդը նստի տունը դիմակ կարի։ Դե փաստորեն պիտի մարդը, եթե դիմակը փոխում է 2 ժամը 1, առավոտից իրիկում պիտի նստի դիմակ կարի, որ դուս գա դուս կամ գնա աշխատանքի։ Մենք մեծ կարույցուն ենք գների կարգավորման, որը պարտավոր է կարգավորի գները։ Սակայն այսօր ունենք մի իրավիճակ, որ իրականում ոչ ոք, կարծում եմ, չի երկի դիմակների գները 10-15 անգամ ավելակ նախորդից։ Եվ այո, արտակարգ դրությունը թելադրում է արտակարգ որոշումներ, իսկ արտակարգ որոշումները հետևյալներն են։ Չի կարա մարդը այս պարագայում ամսական, չգիտեմ, 30,000, 20,000, այս պան Մելքումյանը հուշում է, թե տարբեր գներ են, 200-ից 300 դրամ, հատկացնի դիմակ ձեռնոցին։ Չի կարա, պարզապես չի կարա։ Հիմա կամ, պան Միրզան, մի վարկյան, կամ անապահով խավերին, կամ մարդկանց, ովքեր չեն կարում, պետք է անպայման ապահովել անվճար դիմակներով, կամ չգիտեմ, մեխանիզմներ վարչարական կիրառել, որ գները կտրուկ իջնի, իսկ տեղ իջնելու կա հաստատ։ Շնորհակալություն։